Բարի երեկո, տիկնայք եւ պարոնայք։ Բարի երեկո, հարգելի տիկնայք եւ պարոնայք։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր գտնվում եմ այստեղ այս հիանալի սրահում, եւ ոչ միայն ներկա եմ, այլ նաեւ պետք է ներկայացնեմ մի նոմինացիա։ Եվ այդ նոմինացիայի մարդկանց ես շատ սիրում եմ։ Դա ռեժիսորներն են, որոնք որ նկարանում են մեզ համար հիանալի տեսահոլովակներ։ Եվ երևի թե անցնենք առաջ, Վիկա, եւ ներկայացնենք մեր այսօրվա նոմինանտներին, And the nominees are. Best Music Video. Ամեն անգամ. Արտաշ Աֆատրյան. Portanges, Joseph Vigoria. Jambar, Suzy Harutunyan. Adana, Saruhi Babayan. Anunat Inche, Armen. Lorca, Ida Sarkisyan. And Movsesyan. No, Lorke. No. And the Oscar goes to. Kanerek. And the Anush goes to. Lorke, Lorke, Aghvor pare, Egek pareng, Lorke, Hrad Movsisyan, Lorke! Woo! Մեկ անգամ եւս խորին շնորհակալություններս ու հարգանքներս միջոցառման ղեկավարներին։ Շնորհակալություն։ Սա համատեղ աշխատանքի գնահատական է։ Ես Սոնա Խանդանյանն եմ, այս տեսահոլովակի նկարիչներից մեկը։ Ռեժիսոր Հրանտ Մովսիսյանի եւ Այդա Սարգսյանի եւ մնացած իմ բոլոր գործընկերների կողմից շնորհակալություն եմ ուզում հայտնել Armenian Music Award-ի կազմակերպիչներին այս հիանալի մրցանակի համար եւ կարծում եմ, որ Անուշ մրցանակը պարտավերեցնում է մեզ կատարել առավելագույնը։ Շնորհակալություն։